Yerevan antzalot batik, antzalot şenker, antzalot baiter, lusabor demker, artaguin kalak. Անցանոթ Երևանն է եթերում։ Ես Մարկ Գրիգորյանն եմ։ Ճիշտ չէ լինի ասել, որ 100 տարի առաջ Երևանում հյուրանոցներ չկային։ Դեռ 16-17-րդ դարերից Երևանը հայտնի էր իր քարավանատներով, որոնցից թերևս ամենահայտնին Գյուրջու կամ Վրացական կոչվող քարավանսարայն էր։ 19-րդ դարին եւ 20-րդ դարի առաջի 11-ի ընթացքում Երևանում սկսեցին կառուցել եվրոպական տիպի հյուրանոցներ։ Նրանցից էին Ֆրանսիան եւ Լոնդոնը։ Բայց եկան խորհրդային ժամանակները եւ պետք էր նոր խորհրդային մի հյուրանոց։ 1926 թվականին Երևանի առաջին գլխավոր ճարտարապետ Նիկոլայ Բունյացյանը ձեռնամուխ եղավ նախագծելու ահա այս շենքը։ Երևան հյուրանոցը դա պիտի լիներ Հայաստանի ամենագեղեցիկ նոր ինտուրիստի հյուրանոցը։ Շինարարությունը ավարտվեց 1928 թվականին։ Հյուրանոցն ուներ 78 սենյակ, որոնցից 10-ը կոչվում էին լյուքս եւ փաստորեն 2 սենյականոց էին, եւ կար մեկ այսպես կոչված հանրակացարանային համար, որտեղ միաժամանակ կարող էին բնակվել 15 հոգի։ Հյուրանոցը հետաքրքիր տեղում էր։ Նրա կողքին մսկիթ էր, 100 մետրի վրա հանրահայտ Պողոս Պետրոս տաճարը, որը ըստ երևույթի կառուցվել էր 5-7-րդ դարերում։ Հրապարակում հյուրանոցի առջև 30-ական թվականներին կանգնեցվեց Խաչատուր Աբովյանի արձանը, որը հետո տեղափոխվեց Քանաքեռ եւ այժմ կանգնած է գրողի տուն-թանգարանի առջև։ Իսկ Աբովյան փողոցը Երևանի սիրտն էր, պատմում է գրականագետ Ավիկ Իսահակյանը։ Ինչու էր սիրված եւ տարածված Աբովյան փողոցը, որովհետեւ քաղաքի հիմնական փողոցն էր եւ այն փողոցը, որտեղ թերևս կար քաղաքի միակ ունիվերմագը, քաղաքի միակ հյուրանոցը, ես նկատում եմ Երևանը, որ ինտուրիստ էր կոչվում, մեր քաղաքի ամենասիրելի կինոթատրոն Մոսկվան, որը կառուցվեց կարծեմ 1935 թվականին Գևորգ Քոչարի եւ Մարուկյան, կարծեմ Երկանյան եւ ճարտարապետ Երկանյանի կողմից։ Ապա ինչպես նաև այստեղ գործում է Ստանիսլավ Սկովան ռուսական դրամատիկ թատրոնը եւ մի փոքր քաղաքի համար, որը ընդամենը 1920 թվին դարավ Հայաստանի մայրաքաղաքը, 18 թվին դարավ մայրաքաղաքը, 18 թվին դարավ Հայաստանի մայրաքաղաքը, սա դարավ քաղաքի դեմքը։ Շենքը, ինչպես տեսնում ենք, 4 հարկանի է, սակայն ի սկզբանե այն պիտի ունենար ընդամենը 3 հարկ, եւ դա երևում է գծագրերի վրա։ Ու շինարարությունն արդեն սկսվել էր, երբ պարզ դարձավ, որ 3 հարկը քիչ է, ու Բունյացյանը ավելացրեց 4-րդը։ Շուտով հյուրանոցը անցավ ինտուրիստ կազմակերպության հովանու ներքո։ Ինտուրիստը միակն էր խորհրդային միությունում, որ իրավունք ուներ ընդունել եւ սպասարկել արտասահմանյան զբոսաշրջիկների։ Այսօր, նայելով այս հյուրանոցի շքեղ տեսքին, դժվար է պատկերացնել, որ նրա առաջի հյուրերից մեկը, ռուս հանրահայտ գրող եւ բանաստեղծ Անդրեյ Բելին, հեգնանքով հիշում էր, որ համատներում չկային նույնիսկ զուգարաններ, եւ ամեն առավոտ հյուրերը ստիպված էին հերթ կանգնել Բաքուն գտնվող Փայտիա մի տնակի առջև։ Հյուրերից բացի այստեղ կային նաեւ մշտական բնակիչներ։ Դրանք մտավորականներ էին, որոնք 20-ականների կեսին եկել էին նոր անկախ խորհրդային Հայաստանը կառուցելու գործին մասնակցելու համար։ Նրանց թվում էր նկարիչ Փանոս Թերլեմեզյանը, գրող Գուրգեն Մահարին, դերասան Վահրամ Փափազյանը։ Շուտով նրանց միացավ նաև քանդակագործ եւ նկարիչ Երվանդ Քոչարը։ Բայց բոլորից երկար 7 տարի այստեղ ապրեց Եղիշե Չարենցը։ Նա էլ էր Անդրեյ Բելիի պես հյուրանոցի առաջին բնակիչներից մեկը։ Հյուրանոցում ապրած տարիները, իսկ նա ապրեց այնտեղ 1928-ից մինչև 35 թվականի, ուրեմն կեսերը, երբ արդեն այս բնակարանը ստացավ եւ տեղափոխվեց այստեղ ընտանիքով, եղավ Չարենցի կյանքի ամենաուրախ ու երջանիկ տարիները։ Այնտեղ նա ամուսնացավ
Երևան հյուրանոցում Իզաբելա Նիազյան Կոդաբաշյանին հետ ամուսնացավ, ունեցավ իր Անդրանիկ Զավակին, Արփենիկին, Բոժիկին, 35 թվականին ծնվեց նրանց երկրորդ աղջիկը Անահիտը, և որոշ ժամանակ անց արդեն 35 թվականին ընտանիքով տեղափոխվեց այստեղ։ Լիլիթ Հակոբյանի հետ մենք զրուցում ենք Եղիշե Չարենցի տուն-թանգարանում։ Նա պատմում է պոետի հյուրանոցում անցկացրած տարիների մասին։ Երևան հյուրանոցում նա ապրում էր երկրորդ հարկի թիվ 21 լյուքս համարում, և այնտեղ ընդամենը երկու սենյակ էր, նրա աշխատասենյակը և ընդհանուր այսպես մի սենյակ, և աշխատասենյակը ինքը հիմնականում այստեղ կահավորեց այնպես, ինչպես եղել էր Երևան հյուրանոցի իր աշխատասենյակը։ Այստեղ ինչ որ տեսնում եք, մեծ մասամբ հենց Երևան հյուրանոցից տեղափոխված իրեր են, օրինակ Աբգար աղայից ժառանգած գորգերը, այս գրասեղանը, տպագրական մեքենան, պատերից կախված այս ուրեմն արտատպությունները։ Պահպանվել է մի քանի լուսանկար, որոնցում պատկերված է Չարենցը իր հյուրանոցային աշխատասենյակում։ Նրանց վրա պարզ երևում է, որ պոետն այդտեղ իրեն լավ էր զգում։ Իհարկե երևանյան այդ հյուրանոցի ինտուրիստի շունչը այս սենյակում բավականին շատ պահպանված է, և ասում եմ, որ Չարենցը իսկապես ապրեց այնտեղ շատ երջանիկ ժամանակահատված, գրեց իր հրաշալի գործերը, իր վերջին մատյանը, գիրք ճանապարհին, փաստորեն իր վերջին շրջանի ամենահրաշք և հանճարեղ գործերը ինքը գրել է 28-ից 35 թիվը, ինքը գրեց հենց Երևան հյուրանոցի այդ համարում։ Երբ Հայաստան եկավ Ավետիք Իսահակյանը, նա նույնպես բնակվեց այստեղ։ 1936 թվականի դեկտեմբերին, երբ որ Ֆրանսիայից ընդմիշտ հայրենիք վերադարձավ Ավետիք Իսահակյանը, նա նույնպես մոտ տարի ու կես բնակվեց ինտուրիստի այ երկրորդ հարկում, եթե աչից վերցնենք երկրորդ այս պատշգամբը, կարելով որ դուրս է գալիս, դա իրանցենակ երկսենյականոց համարում։ Իսահակյանը շատ սիրում էր դուրս գալ, նստել բալկոնում և նայել այն Երուսաղեմին, որ այս մեր քաղաքը կա հենց այս շրջապատում, որ տարածված է։ Իսկ պատերազմի ժամանակ հյուրանոցում ապրում էր Համո Բեկ-Նազարյանի ամբողջ նկարահանող խումբը։ Отец Բեկ-Նազարյան здесь снимал фильм «Դավիթ Բեկ»։ Երբ հայրս Բեկ-Նազարովի հետ այստեղ նկարում էր «Դավիթ Բեկ» ֆիլմը, բոլորը ապրում էին հյուրանոցում։ Պատերազմի տարիներն էր դա, և մոսկովյան ռեժիսորները և դերասանները, այդ թվում նաև Եվգենի Սամոյլովը, ընտանիքի հետ հաճույքով ապրում էր ինտուրիստ հյուրանոցում։ Դա այժմյա Golden Tulip-ն է։ Մենք էլ էինք այդտեղ ապրում, ու բոլորը միշտ հավաքվում էին մեր սենյակում։ Գալիս էր Բեկ-Նազարովը, ռեժիսոր Բարնետը, որը շատ հետաքրքիր անձնավորություն էր, Դուկոր եղբայրները, որոնք նույնպես ռեժիսորներ էին, Միքայել Արուտչյանը, որը ֆիլմի նկարիչն էր, զրուցում էին աղմուկում, ես հաճույքով էի քնում այդ աղմուկի տակ, իսկ նրանք կատակում էին, թուղթ էին խաղում, հաճելի էր։ Մինչև 1935 թվականը Երևան հյուրանոցում էին ապրում նաև Իրանի և Թուրքիայի հյուպատոսները։ Այո, դուք ճիշտ եք լսել, այդ տարիներին խորհրդային Հայաստանում ապրում և աշխատում էր Թուրքիայի հյուպատոսը։ Աստիճանաբար հյուրանոցում քչանում էին համարները, ուր կարելի էր բնակեցնել հյուրերի։ Հայաստանի ազգային արխիվում պահվող գաղտնի փաստաթղթերից իմանում ենք, որ 1935 թվականին իրենց տրամադրության տակ առանձին սենյակներ ունեին կոմունիստական կուսակցության կենտկոմը, կառավարությունը և ներքին գործերի կոմիսարիատը։ Իսկ 1939 թվականի խիստ գաղտնի մակագրության փաստաթղթում ասված է, որ հյուրանոցի 85 համարից 63-ում ապրում էին մշտական բնակիչներ, ևս 7 համար զբաղեցնում էին հյուրանոցի աշխատակիցները, և հյուրերի համար մնում էր ընդամենը 15 սենյակ։ Սա արդեն նմանվում էր հանրակացարանի։ Սակայն հասարակ մարդիկ դա չէին տեսնում։ Հյուրանոցը իր ռեստորանով ու ամառային սրճարանով դեռ 30-ական թվականներից դարձել էր երևանցիների սիրված վայրերից մեկը։
Ստեղծվեց մի հրաշալի այսպես խումբ մտավորականության եւ դերասաններ, նկարիչներ, քանդակագործներ, գրողներ, որոնք եւ ապրում էին, շփվում էին միմյանց հետ, անընդհատ հավաքվում էին Երևան հյուրանոցի այդ սրճարանում։ Այ Չարենցը իր ամուսնությունը, հարսանիքը նշել է հենց Երևան հյուրանոցի ռեստորանում, երբ ամուսնացավ Իզաբելայի հետ։ Էնպես որ այդտեղ մի շատ հետաքրքիր մեր ազգի երևի ոսկե երակ, ինչպես ինքներ ասում իրեն համար, այդ ոսկե երակն էր հավաքված այդտեղ և բավականին հետաքրքիր շրջան էր դա։ Այդտեղ էր տոնել իր ամուսնությունը նաև Ավետիք Իսահակյանի որդին, Վիգեն Իսահակյանը։ Կար ավանդույթ, ասենք թատրոններից հետո, Սունդուկյան թատրոնի ներկայացումից հետո, օպերետայի թատրոնի ներկայացումից հետո, հենց ռուսական թատրոնի կամ կինոմացքայի հետո մարդիկ հաճախ գնում էին տուրիստի ճաշարանում, ստում էին կամ ամառային կաֆեում։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք տուրիստի ճաշան, մենք նկատի ունենք այ հենց այս ձախտեւի վրա ամառային բացօթյա ճաշարանն է, իսկ ներսում, եթե արդեն մտնում էիր, այդտեղ ապրեն տուրիստի փակ ձմեռային ճաշանը, և երկրորդ հարկում կար մի շատ գեղեցիկ սրճարան, բուֆետ, որտեղ կլոր ուներ իր առաստաղը և նկարած էր, այստեղ պատկերավոր ասած երկինքի նկարներ էին և շատ գեղեցիկ էր, բայց հիմա այնտեղ այդ չի գործում սրճարանը։ Մենք հյուրանոցի Օվալաձև դահլիճում ենք և իհարկե այս որմնանկարները դահլիճի պատերին և առաստաղին չեն կարող մեր ուշադրությունը չգրավել։ Առաստաղին տեսնում ենք հին հունական սյուժե է սա, բնականաբար, ավելի շուտ նույնիսկ հին հռոմեական, որովհետև լատիներեն է գրված ամեն ինչ, այստեղ 9 մուսաներն են և Ապոլլոնը կենտրոնում, որը ինչպես հայտնի է մուսաների առաջնորդն էր։ Իսկ ահա պատի վրայի որմնանկարը, դա ավելի շուտ հայկական սյուժե է, որովհետև մենք կարող ենք տեսնել հայկական միջնադարի, հայ միջնադարի հետ կապ ունեցող շինություններ, ահա Ախթամարը, Զվարթնոցը և շինություններից բացի կա նաև մանրանկարները, գուցե և ահա այս հատվածը, այս փոքրիկ հատվածը կապված չէ հայ միջնադարի հետ, որովհետև մենք այստեղ տեսնում ենք Փարաջանովի դիմանկարը, և Փարաջանովը հանդես է գալիս որպես գինու աստված, դա նույնպես հին հունական կամ հին հռոմեական առնչությունների հետ է կապված։ Այս սենյակի և հյուրանոցի բոլոր որմնանկարների հեղինակն է Ռուբեն Ղևոնդյանը։ Նրա ոճը հեշտությամբ ճանաչվում է շնորհիվ յուրահատուկ նկարչական տեխնիկայի, վառ գույների և արտահայտչականության։ Ղևոնդյանի որմնանկարները արված են մատիտով և այստեղ և Խնկո Ապոր անվան մանկական գրադարանում։ Պարզ է, որ այս նկարները արված են հյուրանոցի վերանորոգումից հետո։ Փոխվեցին ժամանակները, փոխվեց նաև սերունդը։ Եվ երևանյան մտավորականները շարունակում էին հավաքվել այստեղ, Երևան հյուրանոցի կողքին գտնվող այս սրճարանում։ 70-ական թվականները կարելի այս սրճարանի աստեղային ժամն անվանել կամ ոսկե դարը։ Ես հիմա նստած եմ այն տեղում, ուր Երևան հյուրանոցից առանձնացած սրճարանն էր, որը այդ տարիներին կամ կապում էին նկարիչների միության հետ, կամ անվանում ուղակի Երևան, կամ դեմագոգ, կամ հանճարանոց։ Դա երևի թե դարձավ մի տեսակ այսպես տրադիցիա, օջախ է այդ, կարծեք թե մնաց, որ այդտեղ պիտի բոհեմը միշտ հավաքվի, չէ, որտեղ ես հիշում եմ 60-ական թվականներին այդ սրճարանում նորից հավաքվում էին մեր բոհեմաներ, հավաքում մեր հրաշալի նկարիչները, մեր դերասանները, Մհեր Մկրտչյան, Արաշիրազ, Ռոբերտ Էլիբեկյան, Էդվարդ Իսաբեկյան, ես օրինակ բոլորին հիշում եմ այդ սրճարանից, և էլի շատ հետաքրքիր այսպես մի սերուցք էր հավաքվել, և այնտեղ նույնպես նստում էին այդ մի գավաթ սուրճի շուրջ, հետաքրքիր զրույցներ էին անցկացնում։ Նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանը այս սրճարանի մշտական հաճախորդներից էր։
Գիտեք ինչ, ինչ սրճարան էր, ֆանտաստիկ մի այդ դարաշրջանի ինձ թվում է ամենացայտուն դրվագն էր հայ մշակույթի։ Ով էր գալիս, մի քիչ ներքև այդտեղ սրճարանի դիմացը Երվանդ Քոչարը բաներ, ծխամուրջ էր ծխում, ծավատորունը մինչև այսօր հոտը համը գալիս է, մենք գիտենք, որ Քոչարն է գալիս, Քոչարը գալիս է, արդեն այնտեղ երիտասարդներ էին նստած, Քոչարը գալիս էր, նստում էր, 70-ականների սկզբին, 75-ին, 76-ին Կոստանզարյանը եկավ Երևան, Կոստանզարյանը, Երվանդ Քոչարը, Լևոն Ներսիսյանը նստում էին իրար կողք։ Մենք երիտասարդները իրեն չէին խանգարում, երբեք չէին կարող, որ բարեկիրթ էինք, չէին խառնում, իրենք ֆրանսերեն խոսում են։ Առաջին անգամը չէ, որ 70-ականների մասին խոսելիս ես անդրադառնում եմ սրճարանային ժամանցին։ Ինչ էր դա նշանակում մշտական հաճախորդների համար։ Հիմա անցավ մոտ 20-30 տարի, նոր մենք հասկացանք, որ մենք մեծ համասարան ենք ավարտել այդ սրճարանում։ Իսկ ինչումն էր այդ համասարանի դասերը, որոնք էին, առարկաները, ինչ էիք անցնում այդ համասարանում։ Ամենակարևոր ազատության մանիֆեստը, այդպես ասած, իրենք բանավոր մեզ փոխանցում էին, հիմա եմ ես այդ հասկանում։ Այդ համասարանի առաջատար դասախոսներ Լևոն Ներսիսյանը, Հրաչյա Ներսիսյանի որդին։ Առաջին անգամը չէ, որ մեր հաղորդման շրջանակներում ես հիշում եմ այդ մարդուն, ժամանակն է մի քիչ ավելի հանգամանալից խոսել նրա մասին։ Երևանի պետական համասարանի կայքում Լևոն Ներսիսյանը ներկայացվում է որպես գրականագետ, դոցենտ։ Սակայն նրա նշանակությունն ու ազդեցությունը շատ ավելի մեծ էին, քան մի շարք պրոֆեսորներինը, որոնց թվում, ցավով պիտի ասեմ, կային և բավականին միջակ դասախոսներ և գիտնականներ։ Երևանի ուսանողները գիտեին, ամեն չորեքշաբթի երեկոյան ժամը 5:30 այս լսարանում Լևոն Ներսիսյանը կարդալու է իր դասախոսությունը։ Եվ նրանք գալիս էին այստեղ, լսարանը լեցուն էր լինում ուսանողներով, գալիս էին Պոլիտեխնիկական ինստիտուտից, կոնսերվատորիայից, Բրյուսովի անվան ինստիտուտից կամ համասարանի այլ ֆակուլտետներից։ Եվ ուղիղ 5:30 այս դուռը բացվում էր և մտնում էր Լևոն Ներսիսյանը։ Եվ նա սկսում էր կարդալ իր դասախոսությունը հին հունական կամ հին հռոմեական գրականության մասին։ Նա խոսում էր բարձր, իր ձայնը լցնում էր ամբողջ այս լսարանը, և ուսանողները լսում էին, դրանք ոչ միայն դասախոսություններ էին գրականության մասին, այլ դասախոսություններ էին կյանքի մասին, ազատության մասին, և նրանք չէին կարող չգրավել ուսանողների ուշադրությունը։ Լևոն Ներսիսյանը ինքն արտահայտվում էր բանավոր խոսքում, նա չէր գրում, Ներսիսյանի գիտական հոդվածները, եթե այդպիսինները կան, չեն հիշվել, բայց նրա դասախոսություններն ու երկխոսությունները մնում են մարդկանց հիշողության մեջ, ինչպես օրինակ այս մեկը, որի մասին պատմում է Տիգրան Մանսուրյանը։ Ես մի անգամ այնտեղ հիմա հիշեցի Լևոն Ներսիսյանի ելույթը լսեցի։ Մենք լավ բարեկամ էինք Լևոնի հետ, և այդ օրը Լևոնը պիտի խոսեր Ալբեր Կամյուի մասին։ Եվ բեմ բարձրացավ Լևոն Ներսիսյանը, և առաջին նախադասությունից իր արտասանած դահլիճը անսովոր մի գրավչության դաշտ մտավ, մտքի մի բնակավար, և դա անչափ հետաքրքիր մի դասախոսություն էր։ Առաջին նախադասությունը Աստվածաշնչյան էր, Կամյուն այն տարիներին նոր էր թարգմանվել ռուսերեն, Լետրանժեն օտարականը մասնավորաբար, և ոչ միայն, իսկ Լևոն Ներսիսյանը դա գիտեր վաղուց, և մարսված երևույթ էր իր համար անշուշտ։ Այդ դասախոսությունը մի անսովոր հետաքրքիր
գրություն ներկայացնող դասախոսություններ եւ այդ ցերեկույթը անմոռանալի էր։ Երբ Լևոնը վերջացրեց իր խոսքը, գրեթե միայնակ դուրս եկավ դահլիճից։ Ես իր կողքին էի։ Հիացած քայլում էի իր կողքով եւ հարցրի վերջապես. Լևոն, այս բաները ինչու՞ չես գրում։ Ասեց, ես մտքի արվարձանում ապրել չեմ կարող։ Այդ առումով կարող եմ ասել, Լևոն Ներսիսյանը նման էր հին հունական փիլիսոփա Սոկրատեսին, ով չէր գրում։ Նրա մտքերն ու փիլիսոփայական հայացքները մեզ են հասել նրա աշակերտների, մասնավորապես Պլատոնի և Արիստոտելի գրառմամբ։ Պահպանվել են Լևոն Ներսիսյանի դասախոսությունների ձայնագրությունները, որ արվել են լսարանում, և գիրք է հրապարակվել նրանց վերծանումներով։ Բայց դա իհարկե չի կարող փոխարինել նրա բանավոր խոսքը։ Վերադառնանք սակայն սրճարան։ Լևոն Ներսիսյան ասում էր, ինքը ասում էր, անունը դրել էր այդ սրճարանը, որը մենք նստում ենք, բացօթյա գեդերը, իսկ աչը հյուրանոցը, ռեստորանը, ֆերգը, ասում էր, տղաներ, հերիք ա, մենք աղքատ վայելենք, մուծվեք, գնում ենք հիմա ֆերգը, եւ բոլորս գնում ենք ֆերգը, ով ստանում էր հոնարարը, գնում ենք այդ քեֆեինք անում։ 90-ականների առաջին կեսին հյուրանոցը անմխիթար վիճակում էր։ Հիշում եմ մութ միջանցքները, պատերից պոկված ծեփի կտորներն ու սարդոստայն անկյուններում։ Տպավորություն էր ստեղծվում, որ շենքը այդպես երկար չի դիմանա։ Երբ այն վաճառվեց, շատերը դժգոհում էին։ Ինչ կարող էին անել իտալացիները Երևանի խորհրդանիշներից մեկի հետ։ Դրա մասին մենք զրուցում էինք Royal Tulip, Երևան Grand Hotel հյուրանոցի գլխավոր տնօրեն Անտոնիո Պետրուչիի հետ։ We are keeping the tradition even when we are renovating. Մենք պահպանում ենք ավանդույթները նույնիսկ հյուրանոցը վերանորոգելու ժամանակ, եւ ամեն տարի մենք ինչ-որ բան ենք փոխում։ Եկող տարվա ընթացքում մենք նորոգելու ենք սենյակներ, որոնք անվանակոչելու ենք իրենց ամենահայտնի հյուրերի անունով։ Լինելու են Չարենցի սենյակը, Անզնավուրի սենյակը, որոշումն արդեն կայացրել ենք։ Օրինակ 501 սենյակը անվանակոչվելու է Չարենցի անունով։ Մեզ համար շատ կարևոր է պահպանել հյուրանոցի ավանդույթները։ Անտոնիո Պետրուչին հպարտանում է այս հյուրանոցի անցյալով և մտածում նրա ապագայի մասին։ Ես շատ բախտավոր եմ, որ Հայաստանում 6 տարի ապրելուց հետո այս հյուրանոցի գլխավոր տնօրենն եմ։ Բախտավոր եմ, որովհետև այս հյուրանոցը Երևանի ամենահինն է։ Առաջին հյուրանոցն է, որտեղ նախկինում հյուրընկալվել են շատ-շատ հայտնի մարդիկ։ Նրանցից մեկը իհարկե Չարենցն է, իսկ վերջերս այստեղ եղել են դերասանուհի Կլաուդիա Կարդինալեն, երգիչ Անդրեա Բոչելլին, երաժիշտ Ռիկարդո Մուտին։ Եվ այս հյուրանոցը ոչ միայն ամենահինն է, այն նաև ռոմանտիկ է։ Յուրաքանչյուր հյուրանոց ունի այսպիսի մի գիրք, սա կոչվում է հյուրերի գիրք։ Այս ամենապատվավոր, ամենահետաքրքիր հյուրերը, հայտնի մարդիկ իրենց ստորագրություններն են թողնում այս գրքում, և դա ստեղծում է նաև հյուրանոցային մի ավանդույթ, որտեղ յուրաքանչյուր եկող, այստեղ եկող հյուր կարող է պատկերացնել, որ ահա ինքը այն հյուրանոցում է, որտեղ ապրել են այսպիսի մարդիկ։ Տեսնենք հիմա ինչպիսի մարդիկ են ապրել այստեղ և ինչպիսի մարդիկ են թողել իրենց ստորագրությունները։ Ահա այստեղ առաջի հենց էջերին Վալենտինա Մատվիենկոն, որ այդ ժամանակ Սանկտ Պետերբուրգի քաղաքապետն էր, և իրենից հետո եկող Լուշկովի ստորագրությունը կա, ահա, «Օչին խարոշի ատել», գրել է Յուրի Լուշկովը, որ այն ժամանակ Մոսկվայի, Ռուսաստանի մայրաքաղաքի քաղաքապետն էր։ Վիկ Դարչինյան, հայտնի ուրեմն բաքսյոր Վիկ Դարչինյանը, շատ մանկական ձեռագրով, դպրոցականի ձեռագրով շնորհակալական խոսքն է գրել Երևան հյուրանոցին։ Շերոն Ստոուն, Տոնինո Գուերո, ահա տեսեք, Տոնինո Գուերոն ուրեմն ոչ միայն գրել, այլ և նկարել է, այսինքն պարզվում է այս գրքում կարելի է նաև նկարել։
Օկեանի լզի խումբը, չգիտես ինչի անգլերեն են գրել իրենց շնորհակալական խոսքը, Լարա Ֆաբիան, ես խնդրեցի եւ հյուրանոցի աշխատողները իմ խնդրանքով ահա արեցին այս, նշեցին էջերը, որոնք կարող են հետաքրքիր լինել. Խվարաստովսկի, Դմիտրի Խվարաստովսկի, հայտնի բարիտոն, օպերային երգիչ, համաշխարհային համբավ ունեցող, եւ եթե մենք խոսում ենք երաժիշտներից եւ երգիչներից, ահա այստեղ կա Անդրեա Բոչելլի ιστորագրությունը, այստեղ կա Նինո Կատամաձեն, Ալեն Դելոնը, իհարկե նա երգիչ չի, բայց արվեստի գործիչների մասին եթե խոսենք, Ալեն Դելոնը, Իրինա Ալեգրովա, ահա խնդրեմ, Պատրիսիա Կաս, Խուլիո Իգլեսիաս, սա Խուլիո Իգլեսիասի էջն է, եւ ահա ես ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնեմ ահա մի էջի վրա, որտեղ գրված է, որ ինձ շատ է դուր եկել այս հյուրանոցը, ես այստեղ ծանոթացա մի ընկերոջ հետ, շնորհակալություն բոլոր գեղեցիկ հայուհիներին, եւ ստորագրությունը Անդրեյ, եւ ահա դա Անդրեյ նույնիսկ իր ձեռքն է այստեղ թողել, «Էտա յա Անդրյուխա, ես եմ Անդրյուխան եմ»։ Կարծում եմ, երբ որ Անդրեյ մյուս անգամ գա Երևան, արդեն իր ձեռքը այստեղ չի տեղավորվի, որտեղ փոքր երեխա էր բնականաբար։ Եվ այլն, եւ այլն, ահա Պատրիսիա Կասի էջը, պատկերացեք ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս գիրքը ստացավ այդ քանակությամբ շատ հետաքրքիր մարդկանց ստորագրություններ, եւ այդ մարդկանց զգալի մասը ապրում էր այսպես կոչվող նախագահական սենյակում, presidential suite, դա այն սենյակն է, որտեղ ապրում են ամենապատվավոր հյուրերը, եւ մենք հիմա կգնանք այդ սենյակը։ Ահա սա է այն հյուրանոցային համարը, որտեղ Երևանում հանգրվանում են հայտնի քաղաքական գործիչներ, արվեստի գործիչներ կամ սպորտային աստղեր։ Ու մենք հնարավորություն ունենք այժմ ձեզ ցույց տալու, թե ինչպիսինն է այս համարը։ Հյուրերի գիրք կար եւ խորհրդային ժամանակ։ 30-ական թվականներին այցելուները գրում էին, թե ինչ բավականություն ստացան Հայաստանից, ինչքան լավն էր սպասարկումը ու բանիմաց անձնակազմը։ Սակայն հայտնի է նաև, որ հյուրանոցի շատ համարներում մինչև 1939 թվականը չկար նույնիսկ հոսող ջուր, իսկ փայտոչիլները, ուտիչներն ու առնետները այնքան շատ էին, որ դրանց ոչնչացման համար պահանջվեց Երևանի կոմունիստական կուսակցության քաղաքային կոմիտեի հատուկ որոշում։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը գրավեմ ահա այս հայելու վրա, որտեղ այս հայելին դրված լինելով այստեղ այս հյուրանոցում տեսել է շատ հետաքրքիր մարդկանց, եւ տասնամյակներ լինելով այստեղ նա տեսել է, թե ինչպես են այդ մարդիկ անցել իրենց կողքով, նա տեսել է ամեն օր այստեղ բարձացող Եղիշե Չարենցին, տեսել է նրա ընտանիքին, երեխաներին, որոնք հենց ծնվել են այս հյուրանոցում, Աղասի Խանջյանին, Գուրգեն Մահարուն, ել չասեմ արտասահմանյան հյուրերի մասին, որոնք որ գալիս եւ ապրում էին այս հյուրանոցում, նրանց թվում էր օրինակ ռուս հայտնի պոետ Անդրեյ Բելին, Շարլ Ազնավուրը մի քանի անգամ մնացել է, ապրել է այս հյուրանոցում, Անտոնիո Գուերոն եւ շատ-շատ ունիչներ։ Ամառ է, ցերեկվա շոգը հոգնեցնում է, երևանցիները անհամբեր սպասում են, թե երբ է գալու երեկոն, իր հետ բերելով զովություն և երևանյան փոշոտ քամու հանգստությունը։ Եվ երեկոյան երևանյան բոլոր սրճարանները լեփլեցուն են լինելու։ Մարդիկ գնալու են սրճարան մի բաժակ սուրճ, մի գավաթ հյութ կամ մի քիչ ալկոհոլ ըմպելու, և ամենակարևորը իրար հետ զրուցելու համար։ Դա միջերկրածովային մշակույթի մի մասնիկ է, և այդ մասնիկը մեզանում հայտնվել է շնորհիվ այն մտավորականների, ում մասին ես պատմեցի այսօրվա հաղորդման ընթացքում։ Նրանք բերեցին մեզ մոտ սրճարանային այն անսովոր ազատությունը, այդ վեճերի և խոսակցությունների մշակույթը։ Նույնիսկ եթե խոսալու առանձնապես բան չկա։ Կհանդիպենք։